Գորիսի մշակույթի տան տնօրենը դատապարտվել է 4 տարվա ազատազրկման։ Գորիսի մշակույթի տան տնօրենը դատապարտվել է 4 տարվա ազատազրկման, սակայն պատիժը պայմանականորեն չի կիրառվել։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի կապանի նստավայրում հրապարակվել է դատավճիռը, ըստ որի Հայկ Խաչատրյանը նաև 2 տարով զրկվել է ղեկավար պաշտոններ զբաղեցնելու իրավունքից։ Հիշեցնենք, որ մեղադրող դատախազը Խաչատրյանի համար 5 տարվա ազատազրկում էր պահանջում։ Ըստ մեղադրանքի, մշակույթի տան տնօրենը գրադարանավարին և մյուս աշխատակիցներին հարկադրել է մասնակցել Հայաստան Դաշինքի հունիսի 7-ին Գորիսում կայացած նախընտրական հանրահավաքին, իսկ հունիսի 15-ին սպառնացել է աշխատանքից ազատել, գրադարանավարին խոչընդոտել է մասնակցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հանրահավաքին, աշխատակցուհուն անվանելով դավաճան, գրում է առաջին լուրեր.am-ը։ Սկանդալային լուր հայտնվել է Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի վեճը միմյանց հասցեին հնչեցված հայհոյանքներով։ Գախնազերծվել է մի խոսակցության սղագրություն, որի ժամանակ պատմվում է Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հանցանքների մասին։ Այսքան տարի անց առաջին անգամ այս տեղեկությունն իսկական իրարանցում առաջացրեց համացանցում։ Ձեզ ենք ներկայացնում խոսակցությունից մի հատված, ինչից հետո կարող եք թողնել ձեր մեկնաբանությունը, սակայն Սարգսյանի պատասխանը սառը ցնցուղ է դարձել Քոչարյանի համար։ Սերժը հայտարարել է, որ շատ լավ հիշում է, թե ինչպես էր Ռոբերտ Քոչարյանը 2008 թվականին իրենից պահանջում վարչապետի աթոռը, իսկ մերժում ստանալուց հետո կազմակերպեց մարտի 1-ի դեպքերը, որպեսզի ռում դնի նրա աթոռի տակ, դեռ պաշտոնավարումը չսկսած։ Սերժը նաև հիշեցրել է, որ Քոչարյանը ջարդերի օրն էլ հատուկ այնպես է արել, որ դեպքերի 40-րդ օրը համընկնի 2008 թվականի ապրիլի 9-ին նախատեսված նոր նախագահի երթմնակալության հետ։ Հասկանալի է, որ 45-ի օրը իմաստ կունենար միայն այն դեպքում, որ լիներ զոհ։ Այսպիսով Սերժ Սարգսյանը փաստորեն միանգամից հաստատեց 2 մեղադրանքներ։ Առաջին, մարտի 1-յան դեպքերը հրահրվել են Քոչարյանի հրամանով։ Երկրորդ, նրա հրամանով են մարդկանց սպանել, քանի որ այդ օրը Քոչարյանին անհրաժեշտ էին զոհեր, դե եթե զոհեր չլինեն, էլ ինչ 40-ք որ հարմարվեր Սերժի երթմնակալությանը։ Իսկ Քոչարյանի տեսակետը հաշվի առնելով, որքան շատ, այնքան լավ, այս մասին գրել է Աշխարհի Հայեր Facebook-յան էջը։ Հայաստանի իշխանությունները ՌԴ-ի հետ միասին հակադրվում են ԱՄՆ-ին և Ֆրանսիային Արցախի կարգավորման օրակարգային հարցերի շուրջ։ Սեպտեմբերի 13-ին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Ստեֆան Վիսկոնտին և Եվրոպայի նախարարության և Ֆրանսիայի ԱԳ նախարարության մայրցամաքային Եվրոպայի վարչության պետ տեղակալ Սիլվեն Գիոգեին։ Զրուցակիցներն ընդգծել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո հայտնի սկզբունքների հիման վրա վերսկսելու անհրաժեշտությունը։ Քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի կարծիքով ներկայությամբ ԱՄՆ-ն և Ֆրանսիան բանակցություններ են վարում Ռուսաստանի Դաշնության հետ, որպեսի Արցախյան հակամարտության կարգավորման հարցում գան ընդհանուր հայտարարի։ Տեսլականը, որը կարելի է գուշակել տարբեր կողմերի հայտարարություններից, այն է, որ Արցախում հարկավոր է մցնել ՄԱԿ-ի մանդատով այլ կառավարում, որը կապահովի ապահով պայմանների որոշակի ժամկետում Արցախում հանրաքվե անցկացնելու համար, հենց դա է կորոշի Արցախի վերջնական կարգավիճակը։ ԱՄՆ-ն և Ֆրանսիան համարում են, որ ադրբեջանական զորքերը պետք է հնարավորինս շուտ դուրս բերվեն Շուշիից և Հադրութից, այսինքն Լեռնային Ղարաբաղի նախկին ինքնավար մարզի տարածքը չպետք է լինի ադրբեջանի վերահսկողության տակ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Ղուկասյանն ընդգծեց, որ խոսքը գնում է անվտանգության երկարատև երաշխիքների մասին, որոնք են ՄԱԿ-ի մանդատով միջազգային խաղաղարար ուժեր, դրանք կապահովեն Հայաստանի և Ադրբեջանի, ինչպես նաև Արցախի և Ադրբեջանի միջև անհրաժեշտ անվտանգ գոտիներ, դրանք են այն օրակարգային հարցերը, որոնք առաջ է բերում միջազգային հանրությունը։ Իհարկե կարևոր են նաև մնացած այլ հարցերը, որոնք վերաբերում են տարածաշրջանում համագործակցության համար պայմաններ ստեղծելուն։ Դա Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների բացումն է, Ադրբեջանի կողմից Հայաստանի կոմունիկացիաների ապաշրջափակումը և Հայաստանի կողմից Ադրբեջանին դեպի Նախիջևան կոմունիկացիաների բացումն է։ Այս հարցերն ի թիվս այլ հարցերի նույնպես առկա են այն օրակարգում, որը Մինսկի խումբը միշտ ուներ և հիմա շարունակում է այդ օրակարգով աշխատել։ Ռուսաստանի Դաշնության փորձերը շեղել համանախագահների աշխատանքն ու կոմպրոմիսի գնալ ստեղծված իրավիճակի մեջ Մինսկի խմբի տարիների ընթացքում մշակված ծրագրերի միջև դեռևս չի հաջողվում։ Այդ առումով ռուսական ռազմական միջամտությունն Արցախում դիտվում է որպես ժամանակավոր գործունեություն, որին պետք է փոխարինեն միջազգային խաղաղարար ուժերը ՄԱԿ-ի մանդատով։ Այսօր ռուսական ռազմական ներկայությունն Արցախում չունի որևէ մանդատ և այդ իրավիճակը վկայում է, որ տևական ժամանակ այդ զորքերն այնտեղ մնալ չեն կարող։ Խոսելով այն մասին, թե արդյոք Հայաստանը ձգտում է վերականգնել Մինսկի խմբի աշխատանքները, քաղաքագետ
ասաց։ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է եւ միջազգային հարաբերություններում ղեկավարվում է Ռուսաստանի դաշնության հետ համաձայնեցված օրակարգով։ Հայաստանի իշխանություններն այսօր համարում են, որ հարկավոր է պահպանել պատերազմից հետո ստեղծված ստատուս քվոն, կատարել նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները։ Մեծ հաշվով Հայաստանի այսօրվա իշխանությունները, ինչպես նաեւ Ռուսաստանը, հակադրվում են ԱՄՆ-ին եւ Ֆրանսիային Արցախի կարգավորման օրակարգային հարցերի շուրջ, ինչը լրջագույնս խոչընդոտ է կոնֆլիկտի կարգավորման համար։ Ժողովուրդ ջան, բարև։ Այսօրվա խոսքս ուղղել եմ այդ ազգային ժողովի ոչ բարով պատգամավոր Արտուրիկին, Հայաստան դաշինքի։ Ավելի ճիշտ կոնկրետ մի հատ ելույթ ունի ինքը, որ այսօր եմ տեսել, չգիտեմ էլ ճիշտ ասած երբ այդ ելույթ ունեցել։ Ուրեմն ապելիք, այդ ելույթի ընթացքում, երբ որ Սփյուռքին վերաբերյալ հայտարարություններ ես անում, կոնկրետ մի մարդու անունը տալիս, բայց ընդհանուր Սփյուռքին ես գտնում, քաղաքական տուրիզմը անվանում են, որ ստեղի քաղաքացիները կարող են գան այդտեղ ընտրություն անեն, հետո խեն հետ գալիս, հետ են գալիս, որովհետև դու երկիրն ես փչացրե քո նախահայրերի հետ միասին քաղաքական, նենց ես փչացրե, որ գան ստե աշխատեն, որ կարող են այդտեղ ինչ-որ մի բան անեն, որտեղ այդտեղ աշխատելով գլոբալ ոչ մի մեծ ծրագիր չես կարող լուծես։ Դա է առաջինը։ Երկրորդը, արա, ոնց որ Ղարաբաղը, Արցախը կիսեցիք Հայաստանից, հետո տվեցիք թուրքերին, տենց էլ հիմա Սփյուռքն եք ուզում կիսեք Հայաստանից, ուզում եք բաժանեք Հայաստանից, որ ինչ ուզենաք անեք, որովհետև հասկացել եք, որ Սփյուռքի ժողովրդի վրա ձեր տուֆտա արարքները չի ազդում ընդհանրապես, որ Սփյուռքի ժողովուրդը ձեզ ընդհանրապես չի ենթարկվում, ձեզ ընդհանրապես չի ուզում լսի, դրա համար եք ուզում անեք։ Իսկ այդ կոնկրետ այդ մարդու անունը, որ տալիս ես, այդ լոսի քիսո, որ ասում ես, նախ քիսո քրիստիաններից քիսո հատուկ շրջանակներ կան, որ կարող են ասեն, դու դրա իրավունքը չունես։ Ճիշտ հասկացեք, ժողովուրդ, ես այդ աղջկան ընդամենը կյանքս մեջ մի անգամ եմ տեսել, բայց հազար անգամ տեսել եմ, թե ինքը ինչ էր արել ստեղ։ Այն որ հարյուրավոր միլիոն դոլարներ Ադրբեջանը ծախսել էր պատերազմի ժամանակ, որ ստեղ ոչ մի հերոստարալիք այդ իրականությունը չներկայացներ, այդ քիսոյի ու իր թմի ու ստեղ բոլորի ջանքերի շնորհիվ CNN-ը սկսեց ուղիղ եթերով հերարցակել ստեղի մարդկանց կազմակերպած սաղ միտինգներն ու սկսեց իրականություն ներկայացնել։ Այ հոգնած, այ ճղճիմ, այ ես չգիտեմ քեզ էլ ինչ անուն տամ, սաղ կյանքդ, կենսագրությունդ նայում եմ, սաղ կյանքդ էլ Կալիֆոռնիայի ինչ-որ մի հատ ներկայացուցչական օֆիսում ես աշխատել, էլ եվրոպական, էլ ամերիկյան, սաղ կյանքդ է դրա մեջ ես եղել, սաղ կյանքդ է Սփյուռքով ես ապրել, դու հիմա Սփյուռքին ոնց ես անուն կպցնում, այ հոգնած, դու ոնց ես կարում, ասենք ոնց կարելի է Սփյուռքի ժողովրդին առանձնացնել Հայաստանի ժողովրդից, ոնց ինչ խղճով, ասենք դուք ոնց եք պատկերացնում, երբ որ դուք առանձնացրեցիք, հետո մտածում եք գալու եք իշխանության, էլ այդ ժողովրդին կանելու եք միասնակ իրար, գլուխներդ պատին եք տվել, արա, որ առանձնացեցիք էլ միացնել չիննելու, Ադրբեջանը միլիարդավոր դոլարներ է ծախսում մեզ Հայաստանից բաժանելու համար, դուք էլ իրանց հետ միտեղ, չնայած դուք իրար հետ բարեկամական կապ կունենաք, ոնց էլ չլինի, հնարավոր չի դուք իրանց հետ բարեկամական կապեր չունենաք, եթե դուք սենց բաներ եք հաճում,